Romi փողոցները բողոքավորներով լցվեցին, երբ Իտալիայի իշխանությունը որոշեց սահմանափակել չպատվաստված քաղաքացիների տեղաշարժը. Կառավարության որոշմամբ մի շարք ծառայություններից ժամանցի վայրերից կարող են օգտվել միայն նրանք, ովքեր ունեն կանաչ անձնագիր. Դա վկայական է, որ ցույց է տալիս քաղաքացին ստացել է COVID-ի դեմ պատվաստանյութի երկու չափաբաժինն էլ. Մենք ոչ ենք ասում կանաչ անձնագրին, դա խտրականություն է դնում քաղաքացիների միջև։ Դեմ է Իտալիայի սահմանադրությանը, ժողովրդավարությանը։ Իհարկե ապրեն նրանք, ովքեր պատվաստվել են, բայց ազատ լինելու իրավունք ունեն նաև նրանք, ովքեր չեն ուզում վակցինացվել։ Օգոստոսի 6-ից իտալացիները միայն կանաչ անձնագրով կարող են մտնել մարզադահլիճ, լողավազան, թանգարան, առողջարան, փակ ռեստորաններում նույնպես հաճախորդներից կանաչ անձնագիր կպահանջվի։ Բացատրեք ինձ, ինչու են մարդկանց ստիպում փաստաթուղթ ներկացնել։ Եթե քաղաքացին պատվաստվել է, լավ է արել, իր առողջության համար է արել, ուրեմն ինչ ունի ապացուցելու։ Իտալացիների կարծիքով կանաչ անձնագիրը ուղիղ հարված է իրենց իրավունքներին, ժողովրդավարությանը։ Կառավարության այս որոշումը ցուցարարներին հիշեցնում է Մուսոլինիի տարիները։ Ինչ է, վերադառնում ենք 1940 թվական, մեր իրավունքները ոտքի տակ են գցում, և մենք պետք է լուր համաձայնենք։ Իտալիայի իշխանությունն այս քայլին է գնացել, որովհետև երկրում կայծակնային արագությամբ տարածվում է կորոնավիրուսի հնդկական ամենավարակիչը համարվող շտամը։ Դելտա պլյուսի տարածումը կանխելու համար խիստ սահմանափակումներ են նաև Ֆրանսիայում։ Այստեղ պատվաստումը պարտադիր է դարձել բուժաշխատողների համար։ Ֆրանսիայի կառավարության այս որոշումը բողոքի ալիք է բարձրացրել երկրում, հազարավոր ֆրանսիացիներ փողոց են դուրս եկել։ Անտիլոկդաունի ցույցեր են նաև Ավստրալիայում, քանի օր է ավստրալացիները երթով շարժվում են Մելբուրն քաղաքի գլխավոր փողոցներով, պահանջելով, որ իշխանությունը չեղարկի սահմանափակումները։ Լիլիթ Գասպարյան, Հայլույս։